Georgia, ես չեմ հավատում որ կան հայեր որոնք կարող են մի կտոր լափի համար վիզները ծռեն Թուրքի դեմ չկա տենց բան մենք փորձում են համոզել որտեղ գիտեք ինչ կա դե հիմա պատերազմը պարտվել ենք պատերազմը հայ ժողովուրդը հայերը չեն պարտվել պատերազմը պարտվել է Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը կարող եմ ասել մի բան ինչից ասեց այս օրերին չի խոսեցնում բայց մի բան եմ միայն լսում այն կողմից պետք է արեստուր անել պետք է չգիտեմ ինչ անել ինչ-որ հարաբերություններ հաստատել դուք ո՞ն չեք գժվե դուք հասկանում եք ինչ չեք խոսում այսօր եւ երեք թուրքական հեռուստատեսությունով արդեն հայաստանի հանրապետության քարտեզն են ցույց տալիս որտեղ Սյունիքը եւ Զանգեզուրը ադրբեջանի կազմում են դուք հասկանում եք ինչ է կատարվում ես գիտեմ միայն մի բան ո՞նց ուզում ա լինի ի՞նչ ուզում ա լինի ո՞նց ուզում են մարդկանց խաբել ո՞նց ուզում են խրացնել ո՞նց ուզում են համուզել չի ստացվի մեզ համուզեն որ մենք հանդուրժենք այս խայտառակ կապիտուլյացիան չի լինի դες բան ես կարող եմ ասել մի բան այո մենք ոչ մի հարց եւ պատասխան չունենք իշխանությանը մենք ոչ մի հարց եւ պատասխան չունենք Նիկոլ Փաշինյանից բացի մի պահանջից Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի։ Եվ վերջացնելով իմ ելույթը, կարող եմ ասել միայն մի բան։ Որքան շուտ այս իշխանությունը կհեռանա, այնքան շուտ այդ բոլոր հարցերը, որոնք այսօր ծառացած են, մեր բոլորի առջև իսկ իրենք բնավ չկա ոլորտ, որը չունենա խնդիր։ Ընդհանրապես չկա։ Տնտեսություն տապալված, սոցիալական ոլորտ տապալված, կովիդը տապալված։ Եվ վերջում ողնաշարներս վերցրեցին ուսս կացնով։ Չի ստացվի։ Չի ստացվի։ Շատ լավ երեք բարկա, որը հայ մեծերն են ասել։ Ոչ մեկի չի ստացվում ես բերել ծնկի։ Եղել ենք կանք եւ կմնանք հավերժ։